իրարում, որ քաղաքացիները կարող են իրականացնել բողոքի ակցիա։ Դուք ինչ տեսակ եք ունենում։ Ենթադրենք ենթարկել, որքան տեղեկացա մեր բազմաթիվ երիտասարդների։ Գիտեք, ակամայից հիշեցի, որ մեկ տարի առաջ այդ երիտասարդների մեծ մասին բերման են ենթարկել կառավարության մեկ այլ շենքի, կրթության գիտության նախարարության դիմացից, որտեղ այդ երիտասարդները պահանջում էին չկոտրել ազգային ողնաշարը, չհանել հայագիտական առարկաները, չհանել ռազմագիտություն առարկան, պահպանել մեր ազգային ոգին, որին ամեն ինչով խոչընդոտում էր կրթության նախարար Արայիկ Հարությունյանը, խոստանում էր դաշնակցական երիտասարդներին տուփերով կոռուպցիոն քրեական գործեր ուղարկել դաշնակցության գրասենյակ։ Նիկոլ Փաշինյանը այդ ժամանակ մի արտառոց արտահայտություն ունեցավ, որ ուղղակի գետինը կարող էր մտնել ցանկացած դպրոցական կրթություն ունեցող մարդ, որ խոսքի մեջ ասեց հայերը Կովկասյան ժողովուրդ են, եւ մեր երիտասարդներից Գորը Սարգսյան ասաց, պարոն վարչապետ, մենք հնդեվրոպացի ենք եւ ոչ թե Կովկասյան ժողովուրդ։ Այդ երիտասարդներին բերման ենթարկեցին բիրտ ու ժով, հսկայական կարմիր բերետավորների զորախմբեր հանելով։ Հետո այդ պորոտախոս Արայիկ Հարությունյանը այլևս նախարար չէ, հիմա եկել է այստեղ Նիկոլ Փաշինյանի գլխավոր խորհրդական է աշխատում։ Այդ բոլոր Արայիկ Հարությունյանի պաշտպանող պատգամավորները ձայները հիմա դուրս չի գալիս, բոլորը միայն սելպիի համար իբր թե առաջնագիծ էին գնում։ Այդ երիտասարդները առաջին օրվանից գնացին առաջնագիծ, մինչև վերջ կանգնեցին մարտական հերթապահության, մնացին, դիրքեր գրավեցին, այդ երիտասարդներից նաև զոհեր եղան, այսօր էլ քաղաքական պայքարը բերման են ենթարկվել։ Այդ երիտասարդներն են, որ այս երկրի ողնասյունն են։ Արայիկ Հարությունյանները գնացող է, Արայիկ Հարությունյանի տեսակը 2.5 տարի ապականել է մեր երկիրը, 2.5 տարի ազգային ցանկացած երևույթ ոտնատակ է տվել, 2.5 տարի ազգային երաշտություն խոսք վերացրել են, բայց այդ տեսակը գնացող է, այս պարտության պատճառներից մեկն է դա, բայց դա գնացող է, ժամանակավոր է։ Այսօր բողոքի երթանող կամ պայքարող, զենքը ձեռքին վերցնող հազարավոր կամավորները, որ ազգային երկով խոսքով են, նույնիսկ այդ պատերազմը վկայեց, որ Արայիկ Հարությունյանի տեսակը, Նիկոլ Փաշինյանի ղեկավարած ամբողջ կուսակցության տեսակը վերացող է այս երկրի։ Տեխնո երաշտությամբ Հայաստանի անկախության տոն էի նշում։ Կներեք, մի քիչ երկարացնեմ։ 2019 թվականի սեպտեմբեր 21 Գյումրիում այս կառավարությունը նշում էր Հայաստանի անկախության օրը։ Չգիտեմ, բոլորը կարող եք ձեր արխիվները հեռուստատեսությունների հանել, բավական եղավ, կարելի է ամեն ինչ արդեն ասել։ Սև Բերդում նշում էին Հայաստանի անկախության օրը։ Ինչ հասարակական կազմակերպություն, արժանի, անարժան պաշտոնյա դեպուտատ կար, լցված էին դահլիճում, ու պետք է տեսնեք այն խայտառակությունը, Հայաստանի զինված ուժերի ամբողջ հրամանատարական կազմը մի անկյունում ոտքի վրա կանգնած էր։ Սա է Նիկոլ Փաշինյանի կառավարությունը։ Սա է Նիկոլ Փաշինյանի կառավարություն։ Սեպտեմբեր 21, 2019, հիմա ասում են ինչի եղավ, այդպես եղավ, գեներալներին, հրամանատարներին Սև Բերդում նստած էին, չգիտեմ, ՊՊՑ գունդ գրավողներ, 3 ոստիկանների սպանության հեղինակներ, առոք-փառոք նստած էին դալիճում, բանակի ամբողջ հրամանատարությունը անկյունում կանգնած էր, ի վերջո ստիպած նրանք դուրս եկան դալիճից։ Սա խորհրդանշում է ամբողջ 2.5 տարի կառավարումը, բանակը եւ այսօրվա արդյունքը։ Շնորհակալ եմ, այլ բան չի լինել։ Երեխեք ջան, գներ, այսօր չարչարվել է։